Ինչ գիտես, Դուխիկ, ախր ես հիշում եմ, որ պայուսակիս մեջ էր դրամապանակը։ Որտեղ պետք ա դու տեսնեիր։ Կարող է ինչ-որ տեղ եմ գցել։ Չէ, այդ ութերի Գևորգը Կամիլա։ Ո՞չ ես անում, ցավում ա։ Դու քաշում եմ, որ ցավա հիմար լակոտ։ Հլա ներս անցի տես գլուխդ եմ ջարդելու։ Դուս գնա։ Ես էլ իրավունք ունեմ ապացուցելու, որ ես այդպիսին չեմ, որ դու սխալվում ես։ Կտեսնես, կգա այդ օրը։ Ու դու կզգաս ու կտեսնես, որ ես այդ մարդը չեմ։ Երբեք ես չեմ հավատում, որ դու կփոխվես։ Կապրենք, կտեսնենք։ Շուշ, ախր նորմալ չի քո այս վիճակը։ Ուզում եմ օգնեմ քեզ։ Բան չկա, ուղղակի բոլորդ հանգիստ թողեք ինձ։ Ասում ես, երեկ լավ երեկո եք անցկացրել, հա, փաստորեն։ Լիդ, չես պատկերացնի ինչ ապրումներ եմ ունեցել ամբողջ երեկոյի ընթացքում։ Այն զգացմունքները, որ թվում էր արդեն կորել ա մեջս, նորից արթնացել են։ Իսկ մենակ քո մեջ, թե Վանն էլ էր նույնը զգում։ Թույլ կտա՞ս ես ինքս որոշեմ իմ անելիքները։ Լավ, թույլ եմ տալիս, որոշիր։ Շատ մեծահոգի ես։ Ինչ ես անում։ Գժվել ես, թող։ Որոշեցի, որ ուզում եմ քեզ գրկեմ ու գրկեցի։